Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը չի կալանավորվի։ Դատարանը քննել է նրան կալանավորելու որոշումն ու ստորագրությամբ ազատ արձակել։ Մամուլում տարածված տեղեկությունների համաձայն նախկին նախարարն անցնում է պաշտպանության նախարարության կողմից 5 միլիոն դոլարի անսարք հրթիռ գնելու գործով։ Զինված ուժերի գլխավոր շտաբի տեղեկատվության բաժնի պետ Սամվել Ասատրյանն էլ հաստատել է, երեք ազգային անվտանգության ծառայությունը հրավիրվել գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանը, այլ մանրամասն չեն հաղորդվում։ Ոստիկանությունը երկրորդ անձին է ձերբակալել նախորեի գիշերը հաղթանակ զբոսայգու մոտ հնչած կրակահերթի գործով, երբ մեկ մարդ վիրավորվել էր, իսկ երիտասարդ մի՛կին սպանվել։ Ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի էր ունեցել ժամեր առաջ Սայաթ-Նովա պողոտայում տեղի ունեցած վիճաբանության հետևանքով։ 24-ամյա մի տղամարդու հետ ծեծկրտուքից հետո վիճողներին հաղթանակ զբոսայգու մոտ 28-ամյա երիտասարդ էր մոտեցել, հայհոյել և ինքնաձգից կրակ բացել։ Սպանվածը Վանաձորի Գլորիա կարի ֆաբրիկայի տնօրենի դուստրն էր, դեպքից ժամեր անց կրակոցներ արձակողին բերման են ենթարկել Արաբկիրի բաժին, իսկ նրան օժանդակողին գտել էին Բավրայի սահմանային անցակետում։ Միացյալ Նահանգները Ղարաբաղյան հարցը կարգավորված չի համարում, բանակցությունների միջոցով պետք է լուծվի Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Այդ մասին Գյումրիում լրագրողների հետ զրույցում քանիցս նշել է Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին։ Դեսպանը դրական է գնահատել Նյու Յորքում պատերազմից հետո առաջին անգամ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Նա նշել է, թե Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել հայ-թուրքական հաշտեցմանը, բայց այս պահի գործընթացի վերաբերյալ որևէ հստակություն չկա։ Well, first of all, I think it is, you know, both of the parties need to be willing, and I think that's very critical. The United States is ready to help support any sort of reconciliation or dialogue that both parties feel they are ready for, but I think both parties need to feel that, and certainly right now, we're still in a very difficult environment. Կողմերը պետք է դրա պատրաստակամությունը ունենան եւ այդ պարագայում Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել, նպաստել հաշտեցման երկխոսության ջանքերին, բայց կարևորագույնը կողմերի մոտ այդ ցանկության պատրաստակամության լինելն է։ Այս պահին իրավիճակը այդ մասով դեռևս հստակ չէ։ And I think people will need to feel confident about a reconciliation, and so that's what we'll certainly try to support through our diplomatic efforts. Եվ նաև մարդիկ պետք է վստահություն զգան հաշտեցման ջանքերի ուղղությամբ, եւ մեր դիվանագիտական ջանքերը մենք պատրաստ ենք նպատակաուղել դրան։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունսն իր երախտագիտությունն է հայտնել կոնգրեսական Ադամ Շիֆին, Հայաստանին և հայ ժողովրդին առնչվող խնդիրներին շարունակական աջակցության և նվիրվածության համար։ Դեսպան Մակունսը ներկայացրել է 44-օրյա պատերազմից հետո առաջացած անվտանգային խնդիրները, ընդգծել Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման միջոցով տարածաշրջանում տևական և կայուն խաղաղության հաստատումը ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Ադամ Շիֆը հայտնել է իր վճռականությունը և պատրաստակամությունը շարունակելու իր ջանքերը Հայաստանի առջև ծառացած անվտանգային և հումանիտար մարտահրավերների հաղթարելու ուղղությամբ, կարևորել են կողմերը Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց անվերապահ հայրենադարձման անհրաժեշտությունը։ ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակում խաղաղ բանակցությունների վերսկսման կարևորությունն են ընդգծել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու Ֆրանսիայի նորանշանակ դեսպան Ան Լույոն։ Վերջինս արտգործնախարարություն էր եկել հավատարմագրերի պատճենը հանձնելու համար։ Միրզոյանը նշել է, թե Հայաստանը մեծապես կարևորում է Ֆրանսիայի հետ առկա առանձնաշնորհյալ հարաբերությունների հետագա զարգացումը։ Կողմերն անդրադարձել են Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի, նաև Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զորքերի ներթափանցման հետևանքով ստեղծված իրավիճակին։
Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողան արդյունավետ է որակել Սոչիում կայացած Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումը։ Իմ գործընկեր Պուտինի հետ արդյունավետ բանակցություններից հետո մենք լքեցինք Սոչին, Telegram-ի իրալիքում գրել է Էրդողանը 3 ժամ տևած հանդիպումից հետո։ Պուտինն ու Էրդողանը բավարարվել են դեմ-առ-դեմ շփումով, դրագրողներին չեն հանդիպել, այլ հարցերի թվում քննարկել են իրադրությունը Լեռնային Ղարաբաղում։ Թուրքիայի ազդեցությունը Ղարաբաղի իրավիճակի վրա նպաստում է տարածաշրջանային հաշտեսմանը, նման տեսակետ է հանդիպանը հայտնել Ռուսաստանի նախագահը։ Տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղությանը և կայունությանն այլընտրանք չկա, Բաքվում հայտարարել է Վրաստանի փոխվարչապետ և արտգործնախարար Դավիթ Զարկալյանին, նշել թե հայ-ադրբեջանական հարթակ ստեղծելու վրացական նախաձեռնությունը մեծ հավանության է արժանանում։ Նրա խոսքով Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունն ակտիվորեն աջակցում են Հարավային Կովկասում խաղաղ հարևանության նախաձեռնությանը, որի մասին խոսել էր Վրաստանի վարչապետ Ղարիբաշվիլին ՄԱԿ-ի գլխավոր վեաժողովի 76-րդ նստաշրջանում։ Հայաստանը Բաքվի և Անկարայի նման Իրանի սահմանների նկատմամբ սին երազանքներ չունի, արձանագրումն Իրանում Հայաստանի դեսպանատունն է արել։ Facebook-յան պաշտոնական էջում տարածելով իրանական «Ջամ-Ջամ» օրաթերթի անդրադարձը Իլհամ Ալիևի հնչեցրած մեղադրանքներին։ Հայաստանը Բաքվի և Անկարայի նման Իրանի սահմանների նկատմամբ սին երազանքներ չունի և նման պահվածք չի ցուցաբերում։ Հայաստանն ի տարբերություն Ադրբեջանի Իսրայելի դաշնակիցը չէ։ Հայաստանը Ադրբեջանի նման ադրպատականում չի ստեղծել վարձկան անջատողականների ցանց։ Հայաստանը նպատակ չունի Իրանին առևտրական ճանապարհներից դուրս մղել, նշել է իրանական ազդեցիկ պարբերականը։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովում էլ ձախողվել է Ադրբեջանի մշակութային միջոցառումը, նվիրված Պարսիկ գրող Նիզամի ժառանգությունը յուրացնելու փորձերին։ Ադրբեջանական ընդդիմադիր Ազատլիկ Քեզեթի փոխանցման միջոցառմանը բացի ադրբեջանական պատվիրակությունից ոչ ոք չի մասնակցել։ Ռուսաստանի Զենիթը արթիռային S-400 համակարգերի գնումն իմաստ ուներ, չնայած այդ պատճառով Վաշինգտոնի հետ Անկարայի հարաբերությունների ցնցմանը։ The New York Times-ին տված հարցազրույցում այդ մասին ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ «Կարծում եմ արժեր, մենք ամրապնդում ենք մեր պաշտպանությունն այնպես, ինչպես հարկ ենք համարում», ասել է Էրդողանն ու հավելել. «Եթե Վաշինգտոնը համաձայներ Անկարային վաճառել Patriot Զենիթ արթիռային համալիրներ, թուրքական ղեկավարությունը ստիպված չէր լինի ձեռք բերել ռուսական համալիրներ»։ Ռուսաստանն առաջիկա օրերին կսկսի երկրից վտարել անօրինական միգրանտներին, որոնք չեն կարողացել կարգավորել իրենց իրավական կարգավիճակը։ Ներքին գործերի նախարարության տվյալներով ներկայումս Ռուսաստանում բնակվում է շուրջ 7 միլիոն օտարերկրյա քաղաքացի, որոնց մի փոքր մասը անօրինական։ Այս տարվա սկզբից ավելի քան 5 միլիոն մարդ ստացել է Ռուսաստանի քաղաքացիություն։ Վերջին 3.5 տարում բանակում արձանագրվել է զինծառայողների ծառայության հետ կապված 144 մահվան դեպք, որից միայն 86-ը 2020-ի ընթացքում 2021-ի 8 ամիսներին։ Գլխավոր դատախազության այս տվյալները չեն ներառում պատերազմական գործողությունների ընթացքում արձանագրված մահերը։ 2018 թվականի ընթացքում արձանագրվել է 38, 19 թվականին 20, 20 թվականին 60 զինծառայողների մահվան դեպքեր։ Մինչ այս տարվա օգոստոսի 31-ը ծանագրվել է զինծառայողների մահվան 26 դեպք։ Հաթերք գյուղում բարձրացվել է Արցախի ամենամեծ դրոշը 10 մետր երկարությամբ և 5 մետր լայնությամբ։ Այս մասին հայտնել է համայնքապետը։ Հաթերքը միշտ կանգուն է, իշնորիվ Մրովից Գոմշասար կանգնած մեր արծիվ տղաների գրել է նա։ Միացյալ Նահանգների հետաքննությունների դաշնային բյուրոն էլ 20,000 դոլար պարգև է խոստացել 18 միլիոն դոլարի խարդախության մեջ մեղադրվող հայ ամուսինների համար։ Հափշտակած փողով Կալիֆոռնիայում 4 առանձնատուն գնաց 43-ամյա Ռիչարդ Այվազյանն ու նրա 37-ամյա կինը Մարիետա Տեր-Աբելյանը հոկտեմբերին պետք է կանգնեին դատարանի առջև իրենց բաժին վճռը լսելու, բայց օգոստոսի վերջին փոկել էին էլեկտրոնային ապարանջաններն ու անհետացել։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի մարզիչ Խոակին Կապարոսը ներկայացրել է Իսլանդիայի և Ռումինիայի խաղերում ազգային ընտրանու հայտացուցակը, որում 25 անուններ են ընդգրկված։
bares. Los jugadores convocados para los próximos partidos con Islandia y Rumanía son los siguientes. Portero Surchenko, Aivarsov, Buche. Defensa laterales Teterián y Monroy. Central derecho Bato y Taron. Centrales izquierdo Kalisi y Malconian. Laterales izquierdo Camo, Markarián. Banda derecha, extremos, Tico, Joren, Arakelian. Banda izquierda, Geno, Geloyan y Abanastesian. Centro del campo, medio centro, Artak, Solomón, Karen, Edward. Línea delantera, Eric, Adamián, Lucas, Karapetian.